Հայրենի արվեստագետ Բարուսույց և գեղարվեստական ղեկավար Ֆելիքս Հարությունյան ամբողջ 19 տարի ղեկավարեց համազգայինի կնար և կայանի բարախումբերը։ Երեկ երեկոյան Հակոբ Դերմեկոնյան սրահի մեջ կազմակերպվեցավ հիշատակի ծերնարկ, որում պացման խոսք արդասանեց համազգայինի Լիբանանի շրջանային վարչության Գոմե Սիլվա Քյուրքչյան, որ հայտնեց, թե ծերնարկը երախտագիտության արդահայտություն մնե կնարի և կայանի բազմավաստակ բարուսույցի նկատմամբ, հարկելով նաև անոր հիշատակը։ Գարո Ավեսյանի ղեկավարությամբ համազգայինի Սենեգայի նվագախումբին ելույթեն ետք իր սրտի խոսքը փոխանցեց մշակույթի, գույնսոլորտի և ավանդություններով ազգային համախմբումի նախագահ Անտուան Աբուժաուդե, որ հայտնեց, թե Ֆելիքս Հարությունյան ոչ միայն հայկական, այլև լիբանանյան բարարվեստի մեջ ունեցավ իր կարևոր ներդրումը, որովհետև կարողությունը ուներ տարբեր ժողովուրդներու բարեր բեմադրելու ամենայն հարազատությամբ։ Համազգայինի կնար բարախումբը ապապեն բարձրացավ և բարեց անուրջները, իսկ կայանի բարարվեստի դպրոցի բարախումբը հայա աչերը։ Ներկաները ապա դեսերիզիմը վրա դիտեցին ու լսեցին Ուսամա, Ղադի և Դանիել Ռահմանիներու վկայությունները, որոնց հաջորդեցին կնարի գողմե իլիկներ և մարդական բարերը։ Համազգայինի Լիբանանի շրջանային վարչության խոսքը փոխանցեց Ադենավետ Հակոբ Լադոյան, որ շեշտեց, թե Ֆելիքս Հարությունյան մեծ հավատք և վստահություն ուներ Սփյուռքի և անոր երիտասարդության վրա և որ կհավատար հավաքական աշխատանքի։ Անհայտարարեց, որ համազգայինը պիտի շարունակե գործել Գրիգոր Շահինյանի շուկով, Զոհրաբ Տորիկյանի խստաբանջությամբ, Գարինե Ալեքսանդյանի փծախնդրությամբ և Ֆելիքս Հարությունյանի երևակայությամբ և ստեղծագործ ոգիով։ Հայաստանի պետության Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանի ցավակցակի իր ընթերցեց Սիլվա Քյուրքչյան։ Հիշատակի ծերնարգի ավարտին ներկաները տիրեցին Ֆելիքս Հարությունյանի աշխատանքներուն և վկայություններուն մասին դեսերիզմը։